Վարչապետի հրաժարականը պահանջում են ոչ միայն մայրաքաղաքում, այլև Շիրակի մարզում։ Քաղաքացիները փակել են մարզպետարանի մուտքերն ու ելքերը, ինչպես նաև փողոցներ։ Պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանը նույնպես մասնակցում էր ակցիային։ Փաշինյան Նիկոլ, այն աստիճանի վախեցար, որ սաղ մարզի ոստիկանությանը թափել ես գլխներից, այդ էլ քեզ չի փրկելու, այ տղա, այդ էլ քեզ չի փրկելու։ Փողոցները ոնց փակ մնացել են, այդպես է փակ կմնան։ Ում ուզում ես բեժ, մարզի ինչքան ոստիկան ուզում ես բեժ, չեն բացվելու ես փողոցները։ Փաշինյան Նիկոլ, չեն բացվելու, հիմացի, չեն բացվելու ես փողոցները։ Հա, իմիջայլուց մարզի ով էր փող ոստիկանապետներ, ով էր հիմա կանգնած է, ինչ-որ թևերիցս կքաշքշեր, իշկերեր։ Ընկեր ջան, մեր շապատիցը Փաշինյան Նիկոլը չի եղդի, ինչ պդելնես։ Ինչպես Երևանում, այնպես էլ Շիրակում բախումներ են տեղի ունենում ոստիկանների ու քաղաքացիների միջև։ Տեսնենք, պարոն, ոստիկանները ինչ են ուզում մեզանից։ Բարև ձեզ։ Արժան Վարդան, պետք է ասեմ։ Շատ ուրախ եմ։ Ինչ է ձեր ակցիայի նպատակը։ Խաղաղ անհնազանդության ակցիա է, որով մենք բողոքում ենք այդ խայդարակ պայմանագրի դեմ, այդ խայդարակ կապիտուլյացիոն պայմանագրի դեմ, մեր անհամաձայնությունն ենք հայտնում այդ խայդարակ կապիտուլյացիոն պայմանագրի դեմ։ Չենք բացում մենք քաղաքի երթևեկությունը, քաղաքի ողջավի ժամկետը 1 ժամ ու կեսն է, մենք մեր ակցիան տևելու է 1 ժամ ու կես, մենք ժամ ու կես հետո կբացենք։ Ես է պահանջում եմ, որ Փաշինյան Նիկոլը ինչ որ մի կերպ օր առաջ, վարգյան առաջ հրաժարական տա, որպեսի նորմալ ղեկավար կա այս երկրին, որպեսի կարողանա գնա Հայաստանի հարցերը արդակին աշխարում ավելի լավ լուծի, ավելի հայանպաստ լուծի, քան այդ կապիտուլյացիոն պայմանագիրը։ Ես ձեզանից պահանջում եմ, որ ես պատասխանեցի արդեն, հարգելի պարոն ոստիկան, ես ձեր պահանջը չեմ կատարի, ես տեսել եմ ինչպես երեկչի առաջի օրը Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը կազմակերպել է 1 ժամ ու կես հետո նոր կբացվի, ժամ ու կես հետո, այո, ձեզանից պահանջում ենք ժամը 15:00-ին բացեք, ժամ ու կես հետո նոր կբացվի այս փողոցները, ժամ ու կես հետո նոր կբացվի այս փողոցները, միշտ նոր հանդիպում, հարգելի պարոն ոստիկան։ Նշենք, որ մայրաքաղաքում ձերբակալել են մի շարք ակտիվիստների, այդ թվում քաղաքական հասարակական գործիչների, իսկ Սյունիքում կլինեն բողոքի ցույցեր, առայժմ հայտնի չէ։